Okay, так, se kicks disk Բարև բոլորին, դու գտնվում եք Dark Sage YouTube-ի անալիքում, Ժողովուրդ ջան, այսօր մենք շարունակում ենք գոյատևումը մեր արկում, ու մի հատ շատ, շատ վատ բան է եղել. Ուրեմն, Ժողովուրդ ջան, ով գիտի, ով չգիտի, մենք ստեղ ենք ոբշմ ապրում, ու ինձ սպանեցին, ես իմ երրորդ անգամ, ու ես ոբշմ նայեցի, ու ընդհանրապես գոյատևելու տեղ չի այս մասը. Սաղ 4 կողմը խիշնիկներ են ժողովուրդու, այդ ահավոր դժվարատեղ գոյատևելը չեք պատկերացնի։ Դակ շտոմ ինքան որ շատ երկար բաներ չեն կարել, ես որոշեցի, որ մենք տեղափոխվում ենք, ու մինչև սկսելը ժողովուրդ ջան, տեսա որ վիդեոներս մի ձևի սենց սկուչնի է, էլի սենց հետաքրքիր չի, так что մոնտաժներով եմ անելու, ու ասենք չեմ խաղալու, ասենք կես ժամ, ու այդ կես ժամը գցեմ, ասենք խաղալու մի 5 ժամ, ու չէ 5-ը շատ է, մի 2 ժամ, ու մոնտաժելու մի կես ժամ, 20 րոպե սիրուն բան, հաստա ձեր դուրը կգա, ու մոտավոր այստեղ երանք մի տեղ ենք ապրելու, օքեյ, հիմա տեղը նշեմ ժողովուրդ, так օքեյ, սենց ստե չի, ստե սենց նշենք հլը, խպեր ջան, ըհըն, չէ, եկեք ես կոմ, ու մի քիչ էլ ներքև, այսքան էս, չէ, էս, հլը մեհատ զոնը 3-ը, չէ, զոնը ջար, ստե չէ, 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 ընդը պալոտաները էլ ուղակ են միս կոմը, սկ արտենին վապշե ծանոտ չեմ, ես լիշտո էլ, իդր համար սենց մի քիչ տանջվում եմ այսպես ասաց, այո, так, սնու, պոյդիս, գիտեք ուշ, երևի հենց ստեղ, այդտեղ շատ վերև է մեր, ես չեմ ուզում է այդքան վերև, լավ եկեք այստեղ գոնե, օքեյ ժողովուրդ ջան, տալցինք վազրածիցը, այո, ու տեսնենք ինչ է կատարվում այստեղ, այո, իսկ եթե ձեր դուրը կամ պայման կդնեք լեյք, բաժանորդագրվեք իմ ալիքին ժողովուրդ ջան, այդ իմ համար շատ կարևոր է, արա սուր եմ ծնվել, այ մամա ջան, ոչինչ կրոտած նայցի Սուրտա ասում Հակյանի ձյուն ժողովուրդը զեց, ի, ստե գիտեք ինչը պտի ստոյկստ, եկեք ստոյկստի անենք, որով չխպես, ուղ, լավ կրծանք, ռեքսա որանդը, իս ինչ էր ինչ ժողովուրդ, մամնտներ, ուղ մամաջան, ստե պարկուրը, Մայքրաֆտ ստե, հոպա, չէ, հոպ, այսենց, այստեղ այսենց, ոյ շատ սիրնա, եկեք մի հատ գրենք գամա, ասենք 4 օրինակի համար, այո, արդյոք շատ ուժեղ է, եկեք գամա 3 գրենք լույսը, սյո, ժողովուրդ ջան, եթե ասենք վիդեոների մեջ ինչ-ինչ փոշի սենց ոնց որ լինի, հա, ցիպը ջոգեցիկ, այդ իմացեք, որ ես դրա հետ չկամ, այդ գաման է, այդ եթե չանեմ, շատ գեշկլնի չխփեք ինձ, չուտեք վախարանգելը հետևիցս, ա, չգաք, չէ, ես չեմ ուզում էլի մեռնեմ, չէ, արա գալիս է ժողովուրդ, ինչ անեմ, ես ինձ հենց ուժեղ է, այսա պատի աչու ձեղ տա խփի դավեց է, հլը, կուրավ, ձենը չկա, չէ էլ եկավ, չէ, так, ստեյցը, արա ես ինչ էր, արա ես ինչ էր, բուրլո, իշատ եմ ամենչը, Okay, ախպեր ջան, եկեք ինչ-որ սենց տեղ եմ է ուզում ժողովուրդ, ասենք, նուխ, սարը, չկա էլի, չկա ախպեր, չկա էտի, կազան տեղ չկա, ավ ոպշում եկեք ստենք ծնվում, հելը, բուրլովի է, հորեք վտրոգրոխիս, հաշեք ժենաց էր, որա ջան, այս տրելերի մեջ տեսել եմ ես սիրուն տեղը, սյո, ուսով եմ ստե չեն լնի են գժուկները, այո, սյո, եկե կարագի մեջ պետիկ, այո, սարքինք, որ է ինձի շատ ծուրտ ասում է, հեսա ուշկտ կետը, տաք, սա ժողովուրդ վալակնոյ է ինձի պետք, խացա չի օգնի ինձի միխա վապշը պետք, եթե իրոքից ենք խոսում, որ կյանքիր շատ արագա է թում ժողովուրդ, էտի, ոնց որ շատ վատա, այի մամա ջան, դավայց եմ, արա, կամիլ կաստյոր կսարքեմ հեսը, դավայցի, մատ ին եմ սխվում, եսի շատ ուժսը, դա կամին է ինձի պետք, արա, կամի որ դու ձեզ տգտնեմ հիմա, կամին է ախպեր, ըհը, ոնցոր թե, այո, դզեց, դա կսարագի մեջ մի հատ գիրկա,
Давай, давай, давай. Երրորդը անենք, կերկա իսկ բանի համար ինչա պետք, կաստյորի, որ կոնա մի շտակ հանակուրը հեսը, տաքս պետք է կամի կրեմի սալոմա, տաքս, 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 արագի մեջ, կյան չունեմ, տա կամի կրեմին, կամին չի հավակում ես որդյակը, երկայթում ես են վրասմը, դու գնացի իչ, չգնեմ, լսում եք թե չէ, բայց ենց վախնալու երկա, չէ դզում է, տա կամին շատ է պետք տողի, ախպերական կամին, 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 արա, ավեցի, տողայցի, որես այդ հալու ասաքո ապերի իրոքից, տա կսեք եք եսի դնենք ասենք մի կիչ արևոտ տեղ, նու ուծիպը ասենք այստեղ, տա կս մտնենք ստեղ, մտնենք ասում եմ, արա մտնե� Давайте, е. Ох, մի քիչ տականանք, չի օգնելու, չէ? Էլի է պետք ինձ թողնա։ Սենց մի 4 կողմերս կսարքենք, դա ինչա պետք սրա համար։ Դա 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 կամին, հա, ու մեկի ձերևայի այնպես ոչինչ պետք։ Այո, մի քիչ բանա, բայց օքեյ։ Տաքս, սենց կանենք, սենց կանենք, էսի ստեղ կողարկենք։ Տաքս, էսի կմիացնենք ժողովուր, ահա, տեսակ, աշխատում է, աշխատում է։ Մոսկի։ Давайте. Էսի այստեղ կդնենք, տան կսխմենք, ոյ, վան կսխմենք, տան կսխմենք, իեն կսխմենք, ին կսխմենք, կամ ադնենք այստեղ, տաքս, ող, վերջապես, արա, վերջապես, անցավ, տաքս, մեկ ես, հրա կեսը, սյո, վերջապես ժողովուրջն, դե, ինձ որ ասում ա, տաքացի, ուզում չեն գա ինձի ուտեն, հապշեն չնեի տան պետք ինձի ուտել, 100% չի շեմ ասում, կազանություն պրոստը, տաքս, հիմա, ես էսի կդնեմ այստեղ դաժի երորդ, այսի թոմնը, սյո այսի երեքը սխվում ենք, բխչի, ադի պսե, ասեն, ավսյո, սաղ ուտում ենք, լավայց է ժողովուրջան, տաքս, ուր են է դրանք, այյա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 յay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 
Verstak în ghirgean. Ce-am cânit chef, ce-am înțeles, verevneci. Le. Apoi ce mi-și vorbește în tara pe s. Vorbe pe tine în taki. Oh, vezi. Da, că esi izucit, esi izucit, esi... Na-na-na. Перекрытие, че? Перекрытие, а? Деревянный бан, деревах, биржан. Демекель. Эси, вон, слушайте. Все, окей. Меди каня, тапет, ми каниса каня си виражого вурт саркинг. Асинг стэнк саркелу. Мекеку ирек, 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 вира. Это ими киши покажа. Хата че, окей, а ирек, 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 в общем. Джоги гиреви. Так, окей, мят, утуменк, перекусен каном. Айо. Այսենց սախպերեք ուսենք անում, այվ որ ինչ-որ ձևելներ ես ընդեից իմ վեշերով էթայի, ասենք 600-ատ մեջաբերի ունեի բան, գազանություն էր էլ է, արվեշնի պտի գամ ես կրակի մոտ, միջև միղ սարքեմ ինձի, թե ին վանտազիա ունեմ, չէ վանտազիա չունեմ դեզեց, ես ասիկատը ստեմ ձի պասըմ, բայց չէ, լավա, դե իրենց կսպանենք, պրոսեմ մինչ է սպանելը, այո, պտի մի քիչ տանջվենք այսպես ասաց, տակ ոք է ժողովուր այսի կցենք, ասենք աղպեր ճան, բեցերորդ, ուսում պերեգրուշ չի մեր մատ, չէ, գազանություն, տակս, այս տենք սարգում, այս ենց, այս տեղ ծիպը, բայքով, է համինք բան արեցի, սյա, այս ենց է կանում, սյա, սյա, չէ, բրծ, Все, ինստումը նորմալ է նայվում, չգիտեմ, գազանություն պամոյումում, տակս միան տեկեք ստեղ կանգնենք, տակս ստոյկը ստեղպեշ, ստոյկը ստեղպեշ, օքե, ուրեմը սրանից երկու հատ է, պարզ երկու հատ պետ չի, մի կիտ շատ ապետ Հոպա, մնաց երկու հատ, չէ, պոյդի, նու, փոքրա, համաձայն եմ դեմ, փոքրոտ այլի, բայց նորմալ է հելը որ, կածի ծը,
taxi map, tiet ham encom jogavort vor tsar havakem lurjem asum, vorov etev stays tsar havakel eti vntsor. Alav banchi. Կարևորը նենց տեղ ենք ծնվել, որտեղ կոպիտ ասած են, որտեղ ծնվել են, կտել տունը սարքել ենք, այդ շատ լավ է։ Տաքսեք եք ստեյց մետ արագի մեջ հիմա ծառ ենք հավաքում։ Այդ ծովը մարջկա չէ, կողքերս, ճուն, ուրիշ հրաշ ձևի ամ ծառ ջա։ Թրաշվել է կարելի է։ Դավի, դավի։ Ահա, երկու օրը ծառ։ Դավայցե։ Դավայցե։ Ե։ Պատ ինչքան է 6 դու սաղելնի, որովհետև քիչ է հաստատ։ Так, ստաստուպեն ուրովին արագի մեջ մտնում ենք ստոյկես։ Այո, ստոյկեսը вообще ոչ շատ դարս ենք, դի բամբաստիչսկի կլինի։ Давайте, всё. Ծառը չէ, մեզի էլեմենտ եկեք մենք ստուգենք, որ անկապ չսարքենք։ Так. Ավելի շատ ծառը պետք։ Հա, ու վոլոկն ու լորը պետք։ Զեց։ Կյանքերս էսը մի քիչ-քիչ լինի, նոր երևի գետանք ժողովուրդ ջան արդեն, օյ, օրջա, գազանություն։ Так, կարևոր է բերեք ռուս չլինի, խացին ինձ թվում է չի լինի, որովհետև այնտեղ պետ փեդերով բան կսարքի։ Օրը, լս պասես, սրա կիլոն ինչքան ասենք, 24 կիլո, գազանան, գազանան, ինչ ասեմ, օքեյ մեն, այ, ջարդա, ջարդա, սարքենք, ինը հատել բան, եկեք, հլը որ ձեր չտանք, հետ հանկնդե, հետո գջոգինք, ինչ կարելի անել, տաքս, մամոտ կարելի ապրիրուչից անել, այո, բայց դե էտի հաստը թենցի մաջին կարավենք անեք, էլ սպասեք մետ, շտուն սարքենք նորմալ, բայց են որ դզումա, շատ սիրունա, դուրը շատ ագալի, տաք ձերի հետ են ենք սխվում սենց, հավաքվենք մեր համար, այո, քար դաժը հավաքեցինք, այո, Արա ափսոս էս բաների մեջից մեղ չին գնում։ Так, մենք տակացիշ, այո, կարաս կրակի մեջ է մտնենք, ճիշտ է։ Կյանք է տարավ։ Так, օքեյ։ Օքեյ, ժողովուրդ ջան, так, 6-րդ ճտ, 6-րդ ճտ ախպեր ջան։ Օրը մոմոնտ, լավ էլի բրատ ախպերական գնալի խեն, դրում եմ։ Գնալի իմ խաթեր գնա։ Չէ, սի որեկավ սեսի, սի բարգի շեշ բարեկամներ վիճակա։ Գիտեք ինչ անենք մի հատ, ուզում եմ փորձեմ դեմ ինքս խփի։ Արա դուզես չի խփում մամոնտը։ Այո, դուզես ջոր ջան, շնորհավոր եմ։ Ինչ շնորհավոր եմ ձեզ։ Այո, տաքս մի հատ հիմա մտնում ենք, էսի գցում ենք ստեղ։ Հոպա 6-րդ ենք, չէ՞ գցե։ Так, եկեք ուրեմն որտեղ է դուռը ելնելու։ Պոիզեի, այո։ Պոիզեի, այո։ Գազանացիան պրոստո։ Որի, բա ես խեի հիշում, որ մամոնտները վայրիկ են թան, ու ծիպը վայրին վայրին, նուզ մեն ասեի, որ նիտրալ չեն էլ, իսենց ատակավայս ծել են անում, 59 որիշ գազան ես տպայց, դա կոքի մեն, կստեղ, կանի ատամ ես մնով մեր կուս, իրեք, ոպշմ, սպասեք, ընդեղ էրկուս, աղպեր ճան, էրկու, որ դեից վապշետ ուրանենք, հաստեից էրկուս, ընդեղ է իրեք, հինգ ատամ եսի պետք, Так, մտնում ենք ստեղ, սենց ենք անում, ստեղ գրում ենք 5. Օքեյ։ Օքեյ, երկեթե։ Որոշ։ Ահա խաղի երկնն է։ Ես էլ ասում եմ, ապես չմտնես մեջը, կվառվես, խնդրում եմ։ Մի մտիշ։ Չմտնես։ Էլա, ես աննորմալին նայ։ Ահա, այ դուրը գեդա դուս եկաշ բեստը։ Չմոսինք։ Եան տանջելու համար մեկ էսի։ Օքեյ, տաքսի ենենք սխմում, ենենք սխմում, ենենք սխմում։ Օքեյ, մեն։ Մեզի բանա պետք է, դրանից է պետք տաքս մտնենք որտեղ մեր գազանիկները։ Տաքս դե վերև ենք ելնում։ Կամիննի ստուպի ենքի, չէ, կամիննի պետք չէ, այ աղբյուր ջան։ Փեդնի ստուպի ենքի, ճոգում եք, փեդնի։ Ռամա։ Ձևենը ռամա, կող էսի։ Պոիցեի կարա։ Խաչա ռաման ոչ նա։ Արաջի ծում է սի չէ պես լավ։ Սիչա ձևյան ռամա։ Մի հատիկ սարքենք, փորձենք էլի ասում է, փորձենք տենանք։ Բայց չէ ինձ ծում է, այո, սրանց հետ զույց։ Օպա, գազանություն։ Նո, մի քիչ լավ չի նայվ, բայց կարևորը որ օքեյ է։ Так, ստոյկես ցնգես ջան։ Так, 6-րդ։ Արող, պերական եսա մերնել է, խացա մեզ եոգ հուտա, ծնց ասեմ, մեզ մեղկա, մեղկի,
Բայց միեղ կսարկենք ու չենք մրսի անկապ տեղը էլ Սյա Օքեյ ժողովրդյան, տակ շտո մեզի պետք է 2, 4, 6, 7 հատիկ Տակ սգնացինք բարև երիտասարդ Տակ շտո, օրո Չխպես էլի Օր ժան ժողովրդյան Սեսե չի խպում Արա ինչ կայֆով տեղ եմ ընգել, լուրջ եմ ասում Բաժա լուստը Մի կեսնք մեջ կետից մեկը գալի խպումը Մենակ վատենը, որ կենթայինները չունեմ Էդ մի բանը չէ, էդ մի բանը լավ չի Ույս ինչ անում Ախպեր հերիքը Հարստացանք Դզեց Դա կսեքեք բայց միատ հավակենք ոնց որ Ուտելիք, ուտելիք Չունենք Ո, ես ջոգեցի չէ Արագի մեջ կեր Այո Ջուրը կարևորը, որ ես ջորդ լուրջ եմ ասում Թե ես Ես ինչ չգիտեմ աննշան փոշման մեն, որ մենք տեղափոխվել ենք Ընդհանրապես, ընդե Սիրուն էր, նո, սիրունոտ էր, բայց ստե Կարզանություն, գրեք ձեր մտքերը անպայման կոմենտներում Ես էր սիրուն, են էր սիրուն, որ մեկն էր սիրուն Տաքս, օքեյ Օքեյ, աղբեր ջան Կազան տունիք ենք, ես ես սարքում Ինչս եք խաբար Օպա, վերջ, օրո, տոշնի սարքսի, առաջի անգամ այմ հետ սենց բանելնում, տոշնի սարքում եմ, մեկ, երկու, իրեք, իրեք անգամ, իրեք իննը հատա պետք, հուսով եմ մաթեմս տոշնի եմ, դա, կսեսի պիրի կրիցի եմ, օրշո, իննը հատ է կաբեց, մեզի ութ հատա պետք, այն որ մի հատ ունենք, կանև շնը, չէ, պերեկրիցի եմ, պերեկրիցի, այո, վեցերորդ կցեցինք, վեցերորդ, դա, կեսի քեզի սենց, էսի քեզի Ես պիսը խպիր ջան Տաքս Նայք ուրեմն եսի սենց ենք անում սենց ենք անում սենց ենք անում Եսի տա խպիր ջան Եսի տա ընգեր ջան Եսի տա ընգեր ջան Տաքս ինչ ա պետք ամենյա պետք Օքե Գետանք տունն եք սարքենք նու որ մի չտականանք Հացի հլու սպասի կամինի ինչքն ա Ինչքն ու ինչ ա պետք դրա համար Տաքս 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 Камень, камень, братуха, камень. Плавненная печь, ну, ничего, опять кваш. Унэнк сагэ, вэрса, а, кожа чунэнк, варик, шер, варик, амнэч. Кожа, райнчина, опять кожа. Ага, давай, давай. Каза, ну, цюн, хэнцэ, сэнцэ, ксаркинг. Всё, принять. Такс, ничего, опять к. Дерево, мекэ, камень. Օքեյ, կամին է, սրանով, օպարա, համասեցի համել էլի երկրորդ սխմեցի, Օքեյ, տաքս, օպա, վաշ, տապոր, ոպշմ դզված վիճակ, կամին է, սիրում կդնենք չենք մարս, ինչ մասնա խոսկը վապշը, որ կոմոց ու լիպրոտ կեզի, որ կապնեմ դու մի ու դարով ինձի, կշպրտեսի մեն հինտուն, պետքա, այպես շատ կամինյա պետքա, այդ մի քիչ չդզեց, Այրարայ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  Ապա, վերջ, ուսով եմ քարիս պրծանք, ինչ ասիչ, ասիչ, այյո, դուսիչ, ասենք ութհատ եմ ավել հավակեիսք, բան ինչ է, պետք, պետ, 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 120, նու չէ լավ, պետը, պետը, ճիշտը խոսանք, նորմալը, կոզանիկ, այյ, չեզ անում, օքե, տաքս, նու, ոնց որ թե ուտել եմ մի քիչ Վեսը հետո կաչեց կանենք ժողովուրջան, անպայման, վեսը հետի կարևորի բանայնքը Այո, ստոյքստյը, նու հլվոր ստոյքստյը չեմ բողքում, խացյա արդեն տեսեք, մի քիչ կյանքերը սա էթյումա, բայց դե էթյում ենք, եսը կամինյո, որ սարքինք արդեն տունելնենք Okay, a car. Hey, car monster. Peda, peda. Car a check, car a dejura. Peda hechta. So okay, gnatzink, insachmetzink. Stoika selekik, stoika stem yeras undartsnik normala. Vrofte fensima. Yes, chuna meli et inch vorin spetka. Ayo. Ele griatka chunam, tak što. Et banerin zipetchi. Ayo et. Gndikner. Taks okay.
Քանի հատ կարեմ սարքեմ։ Էդ էլ լը ինչ հարցեր չէ, քանի հատ։ 7 հատ։ Չէ, նապսոս այդքան չեմ կարա։ Տաքս, որտեղ։ Նու եկեք այստեղ այսինքն սիրուն Յանգուինով դնենք։ Ինչ ասիք։ Օպա։ Օպա, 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 ախպեր ջան։ Այսինքն։ Այսինքն։ Օպա, վսյո։ Վերջապես գազանություն դրեցինք։ Շատ վեշ է այդ հարուստեղ։ Նու եկեք սենց անենք։ Միացնենք։ Օ, տեմպերատուրա։ Զրո աստիճան։ Հզոր ես դու։ Չէ, դուսեք մի անգամից ինչ ուժ տվեց է, մի անգամից որ բան եղավ։ Տաքս, փեդն դե դրել եմ, տաք հիմա ինձ շկավչիկ է պետք ժողովուրդը, շկավչիկ։ Այո, մի հատիկն էլ հլը որ օքեյ ուշքի։ Շեզիլը։ Տաքս, ես նայեք ինչ զոր ձևով եմ շկաֆը դնելու։ Այսինքն ենք դնում։ Խաչաչում սենց։ Մի ոպե, ուրեմն գնացեմ, հատ հանգստացի, այո, այստեղ։ Հոպա։ Այսինքն ենք անում։ Այսենց, այսենց, ախպեր ջան, այսենց, ուղղեթում ենք, այստեղ, ոպա, դրեցինք գազանություն, հրաշք, դա, կեքեք մեջը դնենք, ոպշեմ, սենք ես սրանք ինձ պետք չի, այսկ կարամ ռազրուշիստամ, եկեք լավ ես սրանք, գիտեք ինչ անենք, այո, եկեք ես սրանք, դնենք, ասենք սրա մեջ, ո, հոպար չէ, ես ուզում եք եզ ասեի ես իստեղ, աչիկցում, ա Լավ, օքեյ, եկեք այս տապորներն էս դեմ միտեղ սենց սիրունի մեջ, հա-հա-հա։ Այո, գցենք թե էթը, մեզ պետչի, զիբիլի չենք պահում, այո, տաքս, եկեք դուրը պագենք, այո, տաքս, ժողովուրդ ջան, էսի պետչի, էսի պետչի պետք չի, սրանք պետք չեն, տաքս, դե, քանի տապոր ունեմ որ արդեն, դզեց, տաքս, սրանք պետչի, ծաներ քաշով, ոչ մի բան էլ չունեմ, սրանք կարամանա, էս էլ թո էթը, մեկ էլ էսի, վսյո, Okay, ուշկի, okay, ուշկի. Okay, տաքս, եկեք ստեյս գցվենք հիմա։ Տեղապեցի։ Okay, տաքս, ներքևը ես եմ ինչ չկա, ուրիշ կոմյո։ Ուրի ինչ կա ընդհանրի, հլը։ Դենում եք ժողովուրդ։ Չիդեմ, չեմ կարա մեծ ասնեմ սորիներ, բայց գազան կենթանի է, մի հատ հզոր, մեծ։ Okay, դի հուսում չի բարձանա վերև, համ բարձանա վերև, ինչ անի, եկեք ճիշտ խոսանք։ Ինչ պտի անի, ասենք վերևը։ Տաքս, շտովսեմ, պրիվետ։ Տաքս, հզորա, մտելա բան։ Տաքս, քանի հատ ենք գցել, 95 հատ կարքի ենք գցել, նորմալ է, օքեյ։ Տաք, ժողովուրդ ջան, հա, եկեք բան հավաքենք։ Եկեք ստել լարա, եկեք հլը, հավաքի, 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 տաքս, սաց հավաքում ենք գեղեցիկ, ապսոս այդքան շատ ուժեղ լույս չես տալի, դու այ տղա ջան, ֆակելներ հա սարքենք, եկեք ֆակել սարքենք, մի հատ դնենք այս անկյունը, ապա, այսինց ենք անում, չէ, բայց դեմ մոտիկ, դավ այլ լավ, սենց անենք լավ, այստեղ սենց, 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 ասում ա ֆակելը չես կարա դնես, շոտը մի շետ, ինչ-որ, դենց մի բան ասեց, սյո, ֆակելը ախպեր, միացա, միատել է սանկյունը, չէ սանկյունը, չէ եկեք միատել, այ չ գիտեմ, լավ եկեք միատել է սանկյունը, խաց է տանկյունը չի դրվելու, բայց դե եկեք փորձենք, փորձը, փորձենք չէ, տաքս, դավայ, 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 ուժը, սյա, ստեղ, խոր չի դարան դեմը, ու բան չի, էհ, սյա, հանը կեսել կեզի աղպես ջան, սյո, լուսավորեմ էր թունը, Սյո, ժողովուրդ ջանը, դե ինչ, հուսով եմ ձեր դուր եկավ այսօրվա վիդյոն մաքսիմալ այսենց հետաքրքիր վիդյոները հելնելու, այսենց մոնտաժով, եթե մինչև վերջ նայել եք վիդյոյի վերջում անպայման գրեք դրա մասին, եթե մինչև վերջ նայել եք իհարկե, եթե չեք նայել, չեք էլ իմանա, որ պտի գրեք մինչև վերջ նայեք, դե ինչ ժողովուրդ ջան, հուսով եմ ձեր դուր եկավ, բաժանորդագրվեք ալիքին, դրեք լիք լայքեր, ձեր հետ է ես Դարկ Սակը, տակմացնենց անենք, հո-հո-հո, այլ թրաշով դարգսակը, այոն, դրեք լայքեր, բաժանորդագրվեք ալիքին, կանդիպենք շուտով, հաջորդ սերիաներում, ստեսցյուն բոլորին։